Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դե ի՞նչ, ապամոնտաժման հերթը հասավ պատմության թանգարանի շենքից կառչած կրպակին։ Բացառություններ չկան, քաղաքի տեսքն աղճատող ամեն ինչ նույն վերջնե ունենալու։ Երևանի փող քաղաքապետ Տիգրան Ավինյան։ ը Երևանում այո, այո ա, մեր պատկերասրահի կամարները, որ կամարի տեսաដաշտը փակում է մի հատ բուտկա, բուտկա, որ ա, ասենք այստեղ պետք է վստահ լինել, որ հասարակ մարդը, ցովորական մարդը չէր կարող հանկարծ որոշել, որ այդտեղ բուտկա դնի ու տաներ դներ։ Բնականաբար այստեղ մարդկանց հատեսեր կամ ինչ որ մարդկանցեր պատկանում դա այսքան էսքանով սիրում են Երևանի հատկապես կենտրոնի պատմամշակութային շենքերը եւ առավել եւս պատկերասրահի շենքը ճարտարապետական տեսքը այդ ֆրեշի բուդկեն ընդհանրապես չեր խանգարում այ այստեղ է որ ցանկանում ես որոշ լրագրողների օպերատորների ասես իսկ ինչու՞ չեք գնում նկարեք բարձր ձայնեք Չէ՞ որ դուք եք բավականին շաքերտերի մեջ ասած մտահոգ քաղաքի պատմամշակութային շենքի մասին։ Այստեղ ճարտարապետների միությունը ինչի՞ է լռում ամeszտորեն ու չի ասում շնորհակալություն։ Մի հատ բար, մի բար շնորհակալություն։ Կամ ինչի՞ է ճարտարապետների միությունը տասնամյակներով լռել, որ այդտեղ բուտկաᱭա դրած, ակտիվացել է մի շուրուպի պատմությունից։ 볼տի պատմությունից որ ասում հանեցի դրեցի հանեցի դրեցի հետո որոշեցի նկարեմ տորքանգեղնա էլի այտենց կանդելա հանելա հետո դրել է այդ ճեղքի մեջ ասես մանիպուլյացիաներով փորձեցին մի հատ եվրատեսիլն էլ նմանատիպ տոնը մի խոսքով սեվացնել լավա թե լավ չի ումնախա ձեռնությամբ է սա եղել ճարտարապետների միյության թե որոշակի լրագրողների ասեմ խնդիրն ինչումն է կանոն շատ ավելի Հայոր ջան, եմիք ասեք, դե մի հատ բուդկա են հանել, ասում եք, չէ, այդ բուդկեն չի եղել մեր Բաքում, այդ բուդկեն եղել է Պատկերասրահի կամարի տակ փակելով ճանապարը։ Կամարների ճանապարը փակելով։ Բայց այստեղ խնդիրը ինչու մնա կայանում նաև։ Ուրեմն, այնքան էսպիսի ապօրինի շինություններ կան, կամ որոշակի օրեն ինչ-որ մասնավոր սեփականություն, ինչ-որ թղթեր են դասավորել, ինչ-որ կերպ, որպեսի բարթույթներ առաջանան անգամ դրանք հանելուց։ Հասկանում եք, եւ դա է միակ միակ խանգարող հանգամանքը, որովպես է տեմպերը արագանան։ Իսկ այդ խանգարող հանգամանքը եւ տեմպերը դանդաղեցնող քաղաքացիների մեծամասնությունը, մեծամասնությունը ճամասում բոլորը, կարող բոլորին կարող էիք տեսնել Ֆրանսիայի հրապարակում, կամ Բաղրամյան փողոցում։ Հասկանում եք։ Այս մարտիկ են եղել։ Չնայած օրինակ Վարդան Մամիկոնյանի արձանի մոտից, երբ որ հերացվեց որ sortsական մի կրպակ, որ sortsական ապրանքների մի կրպակ, զինվորական ակոստեր եւ այլն, տվյալ քաղաքացին բացարձակ ոչ մի բան, բան չասեց։ Նա անգամ սպասում էր, որ մի օր դա պիտի հանի։ Հասկանալի է, որ ժամանակի ընթացքում հնարավորություն է աղել այդ ապրելակերպի մեջ, այդ երկրի մեջ, այդ որովհետեւ այդ երկիրը, մեր երկիրը զավթած ա եղել ու դարձած ա եղել այդ երկիրը չեն թողել էլի որ մերը լինի նաև հասկանում եք կարողացել է հասնել մի բանին որ նման կրպակ ունենա բայց երբ որ հանելու ժամանակներ սիրահոժար թույլ տվեց առանց բարթացնելու գործառույթը բայց այս պարագայում կամ սրան նման պարագաներով բարտանում է մենք սրա մասին չեմ հիշում երեք թե առաջնորդ առաջնորդ խոսում ենք այդ տարածները ոնց են բախշել ոնց են նախորդի իմանալով որ հնարավոր է առաջիկայում հանրային գերակա շահ ճանաչվի մերքին կարկով արաք սեփականաշնորումներն տարածել իրենք իրենց մեջ հասարակ գյուղացին դրա մասին չերել իմանալու որբեսի հետո այդ հանրային գերակա շահ ճանաչելուց հետո պետությունը միլիոններ փոխանցի կրկնակի երրակի տասնապատիկ ազել որ հետ վերադարձնի ահա այսպես այս սխեմաներից մեկն է պետության բյուջեն մսխելու Իմը էս և... բայց ամեն դեպքում նույն հերոստատեսության մեկ այլ լրագրող, միևնույնն է, ինչքան էլ որ զանզրացել ենք այս թեմայից, բայց պետքա դարձյալ անդրադառնանք, որովհետև նույն հերոստատեսության լրագրողը այդ նույն պահին փոխանակ նկարի դա եւ ցուցադրի, լինի հնարավոր լինաս օբյեկտիվ, հա, օբյեկտիվ։ Էդըլ դա ցույց տվեք։ Օրինակ ես էստեղից ենել եմ խոսում, ենել եմ խոսում, դա էդըլ ցույց տվեք։ Փոխանակ լինի օբյեկտիվ, մի أتել է տեխնիկարի տարածի, որ տեսեք, տեսքը արտաքին տեսքը Պատկերասրահի մեր Շենքի շկամուտքի չէ, Պատկերասրահի Երևանի։ Եկավ իր տեղը, փոխարենը գնացել կանգնել λα Կառավարության Շենքի դիմաց, որը ծի միևնույնն է։ Բոլտի մասով հարց տա ԿԳՄՍ նախարարին, Դոմանյանին։ Այսքան հանդիպել է քրթության գիտության մշակույթի սպորտի նախարար Դումանյանին, որ այդ բոլտի հարցը տա։ Էլեմ ասում. ես դրան էլ նորմալ կնայ։ Կասի, այո, այսքան արդեն խստապանջ են ենք դարձել։ Եթե լիներ ամեն ինչ օբյեկտիվ եւ ոչ քաղաքականացված։ Դումանյանն էլ հանգիս պատասխանում է. ես վստ아ում եմ քաղաքապետարանին, որ եթե ինչ որ բան վնասելու են Լույսերը հավաքելուց հետո կվերականգնեն հասարակ բան վստահություն։ Այո, մենք այդ լեգիտիմ ընտրությունները, լեգիտիմ ընտրությունները, որ ասում ենք, նաև դրա մասին է, որ մեր ընտրությանը վստահ ենք։ Եվ նրանք էլ իմանան, որ եթե հանկարծ ինչ որ բան ու մեր վստահությունը կոտրվի, կարող ենք այլ ընտրություններ կատարել։ Իմյոց այլոց են սրանով զբաղվել ցան որոշ լարագրողներ որ այդ վստահությունը կօտրեն կամ մոռացնել տամ վստահություն բարի բառը առասարակ մեր խոսույթում ճոկտագործ ենք ինչպես որ տասնամյակներով շատ կարևոր թեմաներ չեն օկտագործել չեմ 안դրադարձել թեմաների օրինակ նույն եվրոթեսիլի շրջանակներում նայում են մետրոյում այդ նկարահանումներներ Սարյանի գույներով գեղեցիկ գեղեցիկ բաներ։ Հյանալի, երաշտական մասը եւ այլն եւ այլն։ Այ օրինակ աշ, աշխարի աշխարհ մարդիկ միլիարդներ են ծախսում։ Քաթարը 220 միլիարդ ծախսել է, որ աշխարհի ֆուտբոլի առաջնությունները իրենց մոտ տեղի ունենան։ Դա ինչ որ մի բանի համառա, չէ՞, դա ռազմավարություն է։ Սպորտը նույնպես տեղավորած է քաղաքական դաշտում։ Էս էս առումով քաղաքական, էկոնոմիկական, տնտեսական։ Այստեղ շատ համեստ թվերով յուրո տեսիլ ենք անում, մարդիկ դրանից էլ եմ դժգո։ Ինչու էք այդքան գումար հարկացել։ 10 նոպատիկներ պետք է հարկացնել 10 նոպատիկ անգամ լավը ստանալու համար, որովհետև աշխարհի ուշադրությունը որ այս օրերին լինելու է Երևանի վրա։ Այ օրինակ ես էլ ինձ մեղադրում են որ ժամանակին սրա մասին չեմ մտածել առաջարկեմ չգիտեմ նման բան կլինի թե չէ բայց ամեն դեպքում ասեմ լավ կլիներ որ այսքան ոչ թե մենակ մեղադրենք այլ նաև առաջարկենք էլի լավ կլիներ որ օրինակ գրքեր հրապարակվեն մանկապատանական ոչի ճանաչողական գունազարդ եւ որպես հուշ նվեր եվրոտեսիլյան ես բանի մեջ տոնի մեջ փոխանցենք այդ երեխաներին նրանք կտանեն իրենց տանեկներ, իրենց տոն, իրենց ըկերները կտեսնեն մոտավորապես են ինչ որանում են կոպի ասած, չեմ ուզում համեմատեմ, բայց հավատացեք այո, վերջին մի 20 տարիներինանում ադրբեջանը այդպես։ եւ դրա մասին էլ ենք շատ խոսել, որ երբ -որ, որինակ մի գերմանացու ասում ես Հայաստան, պատմություն եւ այլն, ասում այլ եմ մի րոպե գնում խաղունծի ծառո մագիծ գարս ասում եմ դե քո ասած ադրբեջանը որ ասում ես 100-ամյա է ասել մարդիկ ապացում են որ մի քանի հազարամյա է այս մարդը ինչ կա էդը քարթում ու այս ուղիությամբ ջանքեր չեն գործադրվել իմիջայլոց ես այսօր այս վերջերս դե ժամանակի սղության պատճառով միշտի որ կարողանում եմ հետեւել բայց այսօր դարցալ Չուբուխյանի հաղորդումները նայում Ստեփան Գրիգորյանի հետ ըհ դեման ինչ որ արծարծվում էր մի 10 րոպե այդ թեմայով 2 տարիա գොරում են քաղաղակում են ու ուրակի ես չէի պատկերացնում որ իսկապես մենք մատների արանքով անգամ այդքան ասելուց հետո մատների արանքով կվերաբերվենք այդ ամենին երբ որ ասում ենք մշակույտ ավանդույթ դա նաև անվանումներն են կոչումներն են դա ենք միլիոն անգամ, անգամ ասել ժողովուրդ ջան տեսեք Ադրբեջանում Միլիմեջլիսում բանա, ինչ, է, ինչ է, գոսում, Աδրբեջան, են խոսում, Ադրբեջանը եկեք վերանվանենք հյուսիսային Ադրբեջան իրենց երկրի անունը դնեն այդպես։ Սա գիտեք ինչի մասին է, սա շատ եռահար ծրագրերի մասին է։ Սա մի 50 տարի հետոյի մասին է։ Ու ոչ մի Ադրբեջան, ադրբեջան չ, ց, չի չի ելնելու ասես, ի՞նչ ես ասում։ Որովհետև հիանալի գիտեն վստահում են որ ընդ էլ դիվանագիտական կորպուսը աշխատում է, որովհետև ամեն օրով դա տեսնում են, ծնվում են դրանով։ Հիմա դա սուտ է, ճիշտ է։ Իրանը ծնվում են դրանով։ Մեզэл շատ ստեր են կերծրել սովետական դպրոցներում ա, պատմության դասին դա հատկապես։ Ու մենք դա ենք սովորել մի մա այս թեման ավելի կոնկրետացնենք։ Տեսեք, հյուսիսային Ադրբեջանը ուզում անվանվի, ասում են արևելյան Զանգեզուր, այսպիսի տերմիններ են մտցնում ժողովրդի մեջ, հասկանում եք։ Իսկ էս բոլտի պատմության հետ կապված, եթե որ ես գրառում եի, արա, ինձ թեին ակտիվացնել այդ իրանց ֆեյքերը չեք պատկերացնի։ Մեկը գրել էր գնա Վանին Նիկոլիտասը, որ Եվազլիอา ասում բան, ասում եմ լավ, աբրահամ, մի ոպե հանգստացի, ես Նիկոլա անznakan ճունան, այդ մի հատ հանգստացի ու ինձ ասա Էվազլի հայկական անունը։ Բլոկես թռավ։ Գիտեք ինչի՞։ Որովհետև այդ գյուղը վերև մի 50, մի 60, 70-ականների գյուղ է, որտեղ որ ադրբեջանցիներ են ապրել։ Անունն է Լեվազլիա, երբեք չենք փոխել հայկականացրել։ Լեվազլիա չանձն, ու դա խորքան գնում էլի, Սյունիքի մարզում չի, խորքան գնում։ Դուք տեսեք, ու այսօր են խոսում դրանից։ Հիմա ուզում ես ասես, լսի ապրցյան, արի կլինի ինստիտուտ երբևէ ինչ գործունեություն է ծավալել Էրդողանի դեմ։ Դեռ չեմ խոսում Ալիևից որ մեր արևմտյան Հայաստանի տեղանունները, բնակավայրերը օկտագործվեն ու պահպանվեն հայկական, հայալեզու։ Ինչ գործունեություն ես ծավալել Ալիևի դեմ, որտեși օրինակ Գյանջան, Գանձակ հնջի։ Ինչ ես արել։ Դու ոչինչ չես արել։ Բացարձակ ոչինչ։ Ու դու այսօր եկել ինչ որ հրոմի pap-ից փորձում ես ավելի բաներ ելալ, հա հավատացիալ երևալ։ Դե գիգս կսենք անել։ Այդ նույն տրամաբանության շրջանակներում հետաքրքիր կլինի, չէ՞, որ Արևելյան Հայաստան, ասենք, Հայաստանի Արևելյան Հայաստանի հանրապետություն։ Եվ բայց Արևելյան Հայաստանն էլ ի՞նչ է, ինչ որ մեզ խաբել սովորացրել են։ Արևելյան Հայաստանի մեջ մտնում է Սուրմալուն, Արարատ լեռը, Կարսը Արցախը, Նախիջևանը, Գանձակը եթե կամբողջացնեն կարևելյան Հայաստանը անկախությունից հետո քանի սանտիմետր քայլը արվել, ասեմ ավելեն նախագահներից ոչ ոք չի խոսել սրա մասին, անգամ Նախիջևան բառը ամաչում էին, օկտագորց էին։ Մեն, մեն վարչապետը հենց ալիևի այդ հանդիպման ժամանակ խոսեց բարձր զայնես դա բայց մինչ այդ ընդհանրως չի եղել ինչի պապան չեր թողնում ու հիմա որոշել էք ինչ որ ովը ռոբերտ քոճարյանը գնացել էր նախիջևան ու որպես ադրբեջանական հող հանդիպում էր հեյդար ալիևի հետ ու շեշտում էր որ ադրբեջանական հողuma ինքը այդ ժամանակ ինչ որ ձեր ակտիվությունը նկատելի չէր ամբոս ռուսաստանով 1 մի ռուս չեմ ճանաչում դուք գիտեք այնտեղ օրինակ արցախի հայությանը այնտեղ ինչ են ասում որ կարաբախսկի armiani ես չեմ ճանաչում մի ռուս որըս արցախցի armiani գիտեք ինչու որովհետև նրանք իրենց մեջ ներկայացրել են որպես կարաբախսկի armiani մեր հասարակության մենտալիտետի մեջ երբ հասա մտնելու եւ այո այստեղ է որ ես կոչ կանեմ ԿԳՄՍ նախարարին նույն Դումանյանին։ Այ այստեղ պետք է այդ մասով խոսել, մի քիչ առաջ գնալ ոչ թե անընդհատ այդ հետ քաշել ճայիջը։ Օրինակ, մենք տեսնում ենք, որ քաղաքական գնահատական անցյալին, իրավական գնահատական անցյալին ինչ որ չի ծստածում տալ, իսկ հնարավոր ա տալ մշակութային գնահատական։ Իհարկե հնարավոր է։ Այդ պարագայում, ինչու առանձին բյուջե չհատկացնել մշակութային նր պրոյեկներ, պրոյեկտներ, կամ պրոյեկտներով մարդկանց ներկայացնել, թե իրականում ի՞նչ է Հայաստանը, ո՞րն է Հայաստանը, ինչպիսի պատմություն <a>ունեցել, ինչպիսի իրադարձություններ են եղել ամենայն բանով։ Չշմարտությամբ։ Մինչև այսօր մի թուրք, մի ադրբեջանցի մեկը կա բլոգեր, զանգում ասարան նրան, նաեւམ་ անպայման հայ լինի օգտվելով նրանց ճիմացությունից մտնում ռոպոպագանդումը ադրբեջանական պատմությունը դեմյուս հայնել ընդեղից միացած ուզում անդիմանա բայց սա այնքան ռնետ է παραապացրած է էլի որ կարողանում է շատ արագ ոչնչացնել այս մեր հայ պատկերացումները հայաստանի մասին ու դու տեստում հասկանում ես թե ինչքան աղքատ ենք մենք ու իրականում ինչ վնաս է տվել մտավոր վնաս է տվել 30-ամյա կառավարումը այս երկրի հիմա որpesի չմի անանք այդ 30 տարվան կարելի է տարիքով մարտկանց համար կամ միջին տարիքի մարտկանց համար իրենց դպրոցում անցածը մի հատ թողնել ու վերակրտել նրանց վեր, վերակրտել մեզ բոլորիս մտ ներկայացնել իրականում մենք իսկապես դավաճաներ շատ են ունեցել Մենք ընդհանրապես քանի արքաներ են ունեցել արքաները մեր թակավորները ինչով են աչքի ընկել ինչպես հա իմիջայլոց այդ անունների հետ կապված այդ նույն տեսակի անձնավորություններին ասեմ հետեւյալը Ուրեմն մի ֆիլմ նկարահանված դեռ հարայնով էլ ցուցադրվեց Արևելյան Անատոլիա Օ, ու երբ ինձ հարցնում էին իմ կարծիքը, ես խիստ բացասաբար եմ վերաբերվում հարցը սյուժենցի ու դերասանական անznակազմը չի, ռեժիսորը չի։ Հարցը հենց անունննա։ Այո, անունից է սկսվում ամեն ինչ։ Երբ մեկ որ մեկը է մտնում է երկօրյա մաս, սկսվում հարցումը սանունն է, ինչպես դիմել։ Չէ։ Նույնը դա, հենց անունը արդեն չի կարելիներ։ Արևելյան Անատոլիա, բերել դա, ցույցադրել բանոм, այդ կեղծիկը բերել երբ կերծ անունով նախագիծը ներկայացնել հանեն հերուսատությունսությամբ կներեք ես սրան չափազանց ված եմ վերաբերվել այսինքն թուրք ու ուզում արևելյան անատոլիա տերմինը մտցնի աշխարհում անկախ նրանից ինքն ցիستمով գիտեք այնտեղ կարող է ասի թե Բաներ, մեր օկտինա, բան, sense բաներ, այդ կնոմանվեն Սայիցայդովին, Սայաթ Սայադովին, բանոм Ռաստովում, որ մեծ դիրքեր բաները հրաپارակել, ասում եմ դե կարևորը ցեղասպանությունից է խոսում, ասում ես լավ, մեջը կարթում ես ախր այդ, չգիտեմ, Մեքսիկա էր, ինչ էր։ Իրատեսացած եմ որ պատմա ցեղասպանությունից նա ավելով շատ турքական կողմին է բռնում էլի։ Մո դե կարևորը ցեղասպանության մասին խոսում է մտնայք դրա խորքը էլի նայեք կամ ես մի 10 տարի առաջ մի դեպք եղավ եսի մընկերոջը մենք բర్ణացեցին նրա մեջ որ եսի մընկերոջը բացատրում եմ թե ինչի համար չի կարելի նայել թուրքական այն սերիալը որ կոչվում է Սուլтан Սուլեյման Ամբողջ ազգը նստած էր այդ նախագծի վրա։ Իս դա ռոպոգանդա է, դա ֆիլմ չի։ Ամեն պես գեղեցիկ, բայց սիրուն կինոյա, հետաքրքիր։ Եղբայր, եղ դու Հերոստատեյան, մարտոս կինոյի մարտոս, դու չգիտես սիրուն կինոն ինչա։ Այ հենց այդ սիրուն կինոն ռոպոգանդանա, դա սիրուն կինոն չի։ Սիրուն կինոյի տեղերը ասի, ասեմ, գնա նայ։ Ամբողջ հայությունը նստած է դեր նայում։ Որ ժամանակ մի հատ անվտանգային պրոցես տեղի չեր գնում հանրության մեջ որ զերծ պահեն այդ ամեն ինչից։ Հիմա էլ Դումանյանին հանդիպելես նման հարցադրում աներ, ո՞ս է ես իսկապես կզարմա, այ այդտեղ կզարմանայ, որ դուք Ձեր հերոսատեսությունը նման հարցադրում աներ։ Այո, ինչի՞ մշակութային գնահատականով հանդես չկար։ Մինչև այսօր բանը դպրոցներում ուսim պատրաստության առարկայի մեջ ղրքի մեջ Ռոբերտ Քոչարյանը հանդեսանում է որպես ազգային հերոս։ Միաթ վերա նայեք, ինչի՞ էք վախենում վերանայելուց։ Ժաննա Դարկինը ժամանակին տվել դրին վառեցին, հետո 100 քանի 100 տարի անցով սրբի կոչում տվեցին։ Այդ փորձը կա, խնդիր չի։ Միաթ վերանայել ազգային հերոսներին, ինչի՞ հիման վրա ազգային հերոսի կոչում տվել։ կարժ դա ալ մեր եթերը։ Ես վերադառնալով հիշեցնեմ նաև մի բան, եթե հիշեցի, երբ այ օրինակ շատ ասելում դրա մասին խոսել հրանտը թողացան։ Պեցիս լավ էր, չէ՞, մեր մանկությունը, պիոներները, այսպես բոլորը, ու ինքն կարレンタ ծկտում(@") դրան։ Եվ բա դա քո պատմությունն է։ Քո անցյալն է։ Այսօր վերջեկի ըզին մի փաթատեք այդ պիոներական կյանքը, այդ կոնսլեագերային կյանքը։ Ան ժամանակ, ժամանակ է հետաքրքիր, որովհետև դա այն ժամանակ էր, այն ժամանակ համար գուցե հյառանալի էր։ Ինչեք զորով տանում դրան։ Իմիջայլից հենց այդ պիոներական շրջանում էր, որ մեր ուղեղը լվանում են հայոց պատմության վերաբերող հարցերում։ Պատմական քանի կերպարի մասին է գրված եղել պատմության գրքերում։ Ինչ գիտենք մեր այ դրա համարել, երբ որ մի հայ աշխարի մի անկյունում մի турքի հետ նստում ա ադրբեջանցու հետ նստում ա չի կարողանում տակից դուրս գա չի կարող վեջի, անում, եսէ, չի կարողանում կամ ստիպված վեճի ա վերացումնի արթայինանում ա մինի արթայինած եք չգիտեք իհբեր դրա մանըն ասում ենք կ կա, ինքնակերտություն կարթանք իմանանք չէ տեսмар չկա աշխարհում որ ամեն ինչ իմանա նորմալա չի իմանալը ոչինչ բայց աննորմալա երբ որ դու գիտես որ դա պետքա իմանալ ու չես ուզում իմանալ ու ձևն էլ կա միաց վիկի դարանում գրադարանը միաց 18 տեսնենք հենց վիկիպեդիայում ինչքանով ենք աշխատում վիկի մասնակիցների խնդիրներ ունենք լավ երիտասարդներ կան այն հենց ծատերազմը այդտեղ նույնպես հարվածեց հետո մյա տենդենս մտավ ֆիրմա անունների հարգանքներս նման անուններ կրողներին հարցը դրան չի հարցը գաղափարն է ընդառապես հայաստանից ստաննել ինչ որ սենց մը էտեղ էլ պետք է ուսումնասիրություն կատարվի ամբողջ աշխարը ամբողջ թուրքական աշխարը քես այդ կոդով աշխատում աշակույթով Դու գիտե՞ք ադրբեջանից 1 միլիարդ նրա դուրս գրվում։ Ինչ միլիարդներ։ Ալիևը այնտեղ մի հատ բան ասեց, օրինակ, ասեց Սևանը մերն է։ Աշխարի բոլոր ադրբեջանական դիվանագիտական աշխարհ դաշտը, ողջ դաշտը իրենց դեսպանատներով այդ ուղղությամբ են աշխատում, վсё։ Ասեց՝ լավ, կեսն է ո՞ւմ։ Էլիոյ դուղի ցամբ են աշխատում։ Հիմա այստեղ հարցը առաջանում։ Երբ որ մեր Արարատ Միրզյանը հարցอัตալ, մեր դիվանագիտական կորպուսում ի՞նչա տեղի ունենում։ Մենք դեսպանատներով հերթով առնենք։ Ու այո, այդ ընտրինել ենք բազմիցս անդրադարձել։ Մենք դեսպանատներով հերթով առնենք։ Լավ մարդ լինելը դեր չնշանակում, լավ դեսպան լինել։ Ինչ աշխատանքներ են տարվել։ Տարվում։ Այն ժամանակ չեմ տարվել, երբեք չեմ տարվել։ Ինչ աշխատանքներ են տարվել 30 տարի մենք գիտենք։ Միայն այլ երկրի շահեր են սպասարկումը դիցուկ հենց ռուսաստանի դաշնության իրենց պետության շահը ստորադասելով այդպես չի դեսպանների մեծամասնությունը մեբելի ցեխից ոչ թե ռեստորան ինչ ասես ինչ բիզնես ազես դրել է իմ ու շատ հազվադեպ դեսպաններ ունենք կամ դեսպանատան ներկայացուցիչներ ովքեր իր, այո իսկապես նվիրվածությամբ աշխատում են Բայց այս մարքանց անուններն էլ ինչ որ այդ չի հանրայնացվում։ Ինչի՞ չէ։ Ասեք իմանանք։ Բոլոր թեմաները տվերների տակ են ինչ որ, չի բացվում։ Իսկ մշակույտի ներկայացուցիչներն էլ փոխանակ՝ «Այս ամեն ինչը դարձնեն իրancs համառորվա թեմա» որոշում են, որ պիտի մասնակցեն քաղաքական ինչ որ քաղաքական անունը քաղաքական իրականում ահաբեկչական գործողությունների իմի հարց եմ տալիս Արցախյան 44 օրյա պատերազմում այնպիսի հերոսական դրվագներ ունել որը լսելու չի քանի պրոֆեսիոնալ մակարդակով ֆիլմը նկարվել քանի պրոֆեսիոնալ մակարդակով ներկայացումը բեմադրվել անի բանա պրոֆեսիոնալի կողմից ստեղծագործություն ու բանաստեղծունակ գրվել ապրելու մասին քանի երկա գրվել ապրելու մասին քանի ներկայացում համախմբван ա... ու միասնականության մասին քանի ներկայացում արվել քանի Ես միջալույս եմ առաջարկ։ Եկեք ուզում եք անային համախմբման ինչ որ բանով անդերգանք։ Խնդիր չկա։ Ես բոլոր իմ գոհեգաներին կոչ եմ անում հենց հիմա։ Եկեք միասին ծրագիր մշակենք։ Անունը չդնենք բարեգործական, բարեգործական բառը աշխարհ, չգիտեմ, այս պարագայում սխալ է։ Ի՞նչ կարելի։ Ծրագիր ձեռնարկենք, օրինակ, համերգային միջոցառում։ Ես ոչ հասույթը փոխանցենք կոնկրետ հաշիվների, կլինի պաշտպանության նախարարության հաշիվը մարդիկ ողան առանց քաղաքական եկեք մենք մենք մշակույթը մարդիկ եկեք մենք, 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 մենք է, մտացենք, մի քիչ լայն գոնե մտածենք մի քլոր սեղանի շուրջ նստենք հետո մի օր անենք ծերերի համար, ծերանոցների համար։ Մի օր անենք մանկատներերի համար, եւ դրանով մարդկանց մեջ ծեր մցնենք, հարգանք մցնենք նման մարդկանց բանտը։ Մի օր անենք որոշակի իվանցյան ամիսը մի բան անենք։ Եկեք ես անկեղծ եմ ասում, ես այնտեղնա որտեղ որ մենք կարող ենք քարը փեշներիցս թափել, ամենից դնել մի կողմ ու հանուն գաղապարի աշխատել։ Մենք ստանում Ձեզանից շատերի մտկովել անցած կլինի, դուք էլ կարող եք սրտան ցուցանական։ եկե Եկեք անենք։ Եվ քաղաքացիներին էլ սովորեցնենք արդեն, որ այդ параգաներում, այդ դեպքերում չկարելի նայել քաղաքական ինչ գաղափարներ ունի, ով ինչ հայացքներ ունի։ Տեղա գալիս, երբ որ պետքա դադնես մի կողմ։ Պատերազմյան Հայաստանում հանրությանը համախմբող էլի եմ կրկնում, քանի ներկայացում ֆիլմ կամ, չգիտեմ, երգա ստեղծվել։ Եվ առանց ավելորդ паթոսների կխնդրեմ։ Երբ ասում ես պատերազմի մասին, երբ դուրս են գալիս նա այդպես սրտաճմլիկ, ասես ավելի սխմ ավելի ստորացնող, ավելի մղկտացնող մի հատ երկեն, երկ, էլ եր, չխոսեմ որ շատ դեպքերում թուրքական լادرով։ Երանգներով։ Չէ, չեմ ասում ընդհանրապես չկան, մի քանիսը կան։ Բայց քիչ չէ մի տեսակ տղերք։ Դեռ մի բան էլ խարոզում ենք հակառակը։ Մի բան էլ խարոզում ենք հակառակը։ Եմ, նյտ, եմ, ես ընջիեմ ինձэл հետը շեշտում, որովհետև հնարավոր է ես էլ ինչ որ բանը չեմ անում։ Մեր քաղաքացիներից մեկներ գրել, ասում է՝ դուք էլ յուրատեսակ ճարություն եք կարծես արցեն սկսել երբեմն-երբեմն քարոզել։ Ասեմ, մեր հարգելի քաղաքացուն հարգանքներս Ձեզ։ Չէ, ես ճարության կողմնակից չեմ, այո, երբեմն բalkանում եմ, երբեմն հունից դուրս եմ գալիս, բայց իրերը իրենց անունով եմ կոչում։ Ես ինչ անեմ, որ տվյալ իրի անունը ճար անունն է։ նaik mi hetakrkir ban ուրեմն մենյուտ հատ նյութ կա մի անznavorutyun անձնավորութ, անznavorություն շատ հետաքրքիր ռուսաստանաբնակ ի մի միջերած շատ եզակի քաղաքացիներից կա, ռուսաստանում ապրող հայերից որտեղ խոսում ա, ես նյութը կարդամ հա չեմ կարող հիմա ցոծադրել կադրերում համառուսաստանյան հայերի միության հասարակական կազմակերպության կամը ռոմբի մարզային բաժանմունքի նախագահ Գեորգի Անտոնովն Ռուսաստանի դատական համակարգում կասկածի տակ է դրել 1921 թվականի մարտի 16-ի Մոսկվայի ռուս-թուրքական բարեկամության եւ իղբայութեան մասին պայմանագրի հետեւաբար ղավսի պայմանագրի օրինականությունը, որի հետևանքով այդ պայմանագրերի վավերականության եւ իրավազորության հարցերով քննություն է սկսվել։ Ինչ է եղել, եթե վերցրել է այդ հաստատքները ու որտե՞ք տարատեսակ Դա վեճեր դաธาร են այսինքն կան մարդիկ պոլիտոլոգներ ասում են կամ պատմաբաններ ասում են գիտեք ինչ այս թեմային պետք է այսպես նայել կամ այսպես նայել իմ ես մարդած համ մա մի ոպե եկեք եկ, վերցնենք մենք դատարան որովհետև ոնց ստացվում ոնց երկու հասարակական կազմակերպություններ այսինքն կոմունիզմի ղեկավար Լենինը ու Աթաթուրքը ովքեր որ դեռ աշխարհը նրանց չեր անցնում որպես լեգիտիմ երկիր ներկայացուցնողներ նստել են մյած երրորդ երկրի ճակատագրին որոշել։ Ու սա կա ու երբ է կսրանauth չեն սպաղվել։ Երբ դե սովետի ժամանակ չենք զբաղվել անկախությունից հետո պատրոզմեր, այս կողմենք օ ինչեւ ուզում ենք մյած ասած մի քիչ ինքնիշքան դառնալ է կան KGB-ի շնեքները դրանք դուի կտեն էլ զբաղվել, ոչ ռուսին անհարմարություն կտեն, իհարկե ոչ։ Իմենց մարտը հանել էս գործը մյա դատարաններով երկու երկու աձանները անցել է գնացել է վերաքննիչ ընդ թերից էլի հետ այիջել Պուտինինա գրել, Լավրովինա գրել, ստացել է պատասխաններ համապատասխան վայրերից։ Այս ամեն ինչով մտել է դատարան։ Բայց այստեղ ի՞նչն է հետաքրքիրը։ Այս շատն է որ 21 թվականի մարտին խորհրդային Ռուսաստանը եւ Քեմալական Թուրքիան Մոսկվայում բարեկամության պայմանագիր ստորագրեցին, որով փաստացիորեն հստակեցնում էին սահմանները Կովկասում։ Մոսկվայի պայմանագիրը հաստատում էր Թուրքիայի հետ արդեն եղած սահմանը, որը ձևավորվել էր 20 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր նոյեմբերի Թուրք-Հայկական պատերազմի հայերի բարձրցան հետևանքով։ Այն այդ պայմանագրով Հայաստանը գործում է շուրջ 20.000 կիլոմետր քարակոսի տարածք։ 21 թվականի հոկտեմբերի 13-ին կնկվում է Ղարսի պայմանագիրը, այն հաջորդելով Մոսկվայի պայմանագրին։ Հաստատում է վերջնին զրույտները եւ սահմանում ժամանակակից սահմանները Թուրքիայի եւ Անդերկովկասի հանրապետությունների միջեւ։ Այս պայմանագրով Թուրքիան են անցել Ղարսի մարզը, գրեթե ամբողջությամբ, ծանից շատ ա, խոսաց է խոսացել, եւ եթե հասկանում եք խոսքի ինչ իմաստն է։ Եվ Սուրմալույի գավառը, Արարատ, Լեռնիր, հարակից շրջաններով ներառյալ, իսկ Ադրբեջանի Նախիջևանի շրջանը, որը սահմանվել է որպես ինքնավար կազմավորում, արդյունքում Հայաստանը կորցրել է իր տարածքի գրեթե կեսը։ Հիմա Գյորգ Գյորգի կողմից Ռուսաստանում ծավալած դատը արդեն տևում է 2 տարի։ Վերաքննիչ դատարանը Ստորին Աթյանի դատարանի կողմից ավելի շուտ կայացած հակահայ որոշումը բեկանել է։ Գործը վերանայվում է այսօր դեկտեմբերի 8-ին տեղի կունենա երտական դատական նիստը։ Արար Աբրահամյանը ալամաշխարի հայերի նախագահի ռեկավարը ինքն է սիրում այդպես ասել ալամաշխարի հայ Արա Աբրամյանը Ռուսաստանում հայերի միության նախագահը փորձում է խանգարել այս դատավարության ընթացը եւ դատավարությունից մեկ օր առաջ հանդես է եկել մամլո հաղորդագրությամբ որտեղ Կեմերովոյի մարզային բաժանմունքի նախագահ Գեորգի Անտոնովեն մեղադրում է հակառակական եւ հակահայկական գործունեության մեջ։ Արա Աբրամյանը կողմ է, այսինքան։ Թուրք-ռուսական եղբարդությունը եւ դեմ է որ Մոսկվայի ուղարսի պայմանագրերի օրինականության հարցը դատարանում կննարկվի։ Հետևաբար նա ճանշում է գործադրում Գեորգի վրա որպես որպես նա հայցը դատարանից այդ վերցնի։ Այդրա Աբրահամ Իվերչյանը, որով հետո ես ասել եմ Արա Աբրահեմանովա, Արա Աբրահմյանը ելի նման մեխանիկի օգեկար KGB-ի բաներ վերբովկա եղած մարդիկ են։ Նրանք հայկական համայնքի ղեկավար կազմում են, որպեսի թույլ չտան հայկական մշակույթը զարգանա, որպեսի հայկականությունը Վերջնականապես կորի այդ համայնքը, որովհետև աշխարհամնա մեծ համայնքը թողով իհարկե, մոտ 2 միլիոն եթե ոչ ավել Ռուսաստանում ապրում։ Այս հայերին պետքա այսպես ռուսաց ռուսականացնել, էլի հասկանում եք։ Նրանց մեծ չի կարելի, որ հայկական ինչ-որ բան մնա մշակոտ այդ միջոցառումներն էլ իրենց կազմակերպած կազմակեր կազմակերպած կազմակեր կազմակեր երբ որ գնում նայում ես դու տեսնում ես որ ոնց որ դիտավորյալ ամեն ինչ արած լինեն որ չգիտեմ դպրոցական ման մանկապարտեզի հանդեսի նմանվի ոչ մի լրջություն մեջը չլինի որ հանկարծ մարդ ու մեջ այդ պատրիոտիզմը չմնա իրենց գործառույթը դա է կառավարել հայկական համայնքը Անպես ինչպես դա ձեռնտու է Պուտինին։ Հիմա ռուսական ամնա տարբեր համայնքների ներկայացուցիչներին, ղեկավարներին ասեմ հետեւյալը։ Հարգելներս այդքան որ գովա բանում, գովա բանում, այլ շատերը ծեզանից Պուտինին ասեմ, օրինակ Եվրոպայում էլ կան չէ հայկական համայնքներ, Ամերիկայում էլ, Ավստրալիայում էլ կան։ Այս մարդիկ այնպեսի երկրում են ապրում, որ կարողանում են իրենց խնդիրները հստակ ներկայացնել ու չեն վախենում որ կհալածվեն որովհետև դրանք երկրներ են իսկ այդ երկիրը այնքան դեռ երկիր չի օրենքի տեսանկյունից որ դուք չեք կարողանում դա անել Չէ, այդպես է, ես ցավալի օրեն, ցավալի օրեն եմ ես ասում ու Այո, նաև դա գալիս է Հայաստանից, որովհետև Հայաստանից էլ Սփյուռքի նախարարությունը պիտի որոշակի ծրագրերով հանդես գա։ Ուղարկի զեզե կապի մեջ լինենք ամեն ու օրակարգային հարցեր քննարկելուց։ Անհասելն էլի չլինեն։ Օբյեկտիվորեն ամբողջը կարող եմ ասել, բայց որ այստեղ քնթիր կա, վստահ եմ զեզանից շատերն էլ կհաստատեն։ Իմիս մարտը Ինչ կլինի, ինչ չլինի, իմիջալյուս առաջին ԱՄՆ-ն էր սահ հրաπαրակել, որ այսօր դրա մասին դատա լինելու։ Ես խնդրեցի, որ եթե հանկարծ ես չկարողանամ ու աշադիշ չլինեմ չհասցնեմ, հրաπαրակեն նաև թե ինչ ստացվեց, ինչ ինչ, ինչ որոշեց դատարանը, անկախ յelkից, որովհետև իրարք ես չեմ հավատում, որ Ռուսաստանը կգնա այս քայլին, բայց ամեն դեպքում Չնայած ինչու չէ կարող է ար ինչ որտեղ հակալծակ լինի турկական ճնշումներին, բայց ամեն դեպքում ամեն դեպքում մարտը օրինակելի աշխատանք է ցուցում կատարել։ Եվ լավ կլիներ աշխարհի միューズ համայնքների ներկայացուցիչները իրենց երկրներում նույնպես որոշակի դատական process-ների մեջ մտնել այս փորձը հաշվի առնելով։ Հավատացեք ունենալ դատական վճիռներ, միայն Woodrow Wilson-ի վճերի վրա չհանվել, այլ ունենալ առանձին երկրներում դատական ոչիրներ դա ընդհանուր հայկական շահերի օգտին կը բախի իմ կարծիքով իմ սուբյեկտիվ կարծիքով այս տեղերում պետք է աշխատենք դառնա Կա, մեր քաղաքացիներից հարցնում են ասում են ես դու հավատում ես չէ իհարկե չեմ հավատում բայց պետք է աշխատել Պետք է աշխատել։ Գիտեք ինչ, Վարտան Մամիկոնյանի պատերազմը հիշեցի, ամեն մեկը չէր կարող հավատալ, որ կարելիա պատերազմել ու ինչ-որ արդյունք գրանցել, բայց այնտեղ շատ կարևոր բարեր խոսվում, որ հնարավորինս գազանին խոցել կարև է, այսինքն ինչքան կարող ենք խոցենք, ու ուժ չհarctենք, բայց պիտի իրեն թուլացնենք։ Սա այդ ճանապարներից մեկն է, ինչու ոչ։ Եվ եթե մեր տաշնամիները ինչ որ սարսափ զգում են մեզանից հայերից, դա հիմնականում նրա մասինն է, որ երկու երկու հիմնական թեմա կա։ Մեկը, որ մենք ունենք Սփյուրք, ու այդ Սփյուրքը պետք է համախմբել, Սփյուրքի հեղինակային մարտիկ պետք է իրենց խոսքը արդեն սկսեն ասել, որովհետև մինչև հեղափոխությունը կամ մինչև պատերազմը գիտենք հազկանալի պատճառներով ինչ-որ սինա դա եղել, մենք պետք է միած տարմանալ, اپդեյթ լինել, այսպես ասած, եւ երկրորդը այն է, որ Հայաստանը գնում է ժողովրդավարության ճանապարով։ Այս երկու հիմնական դրույթներն են, որ ինչից որ մեր ծշնամին կարողանում ասենք զսպվում է ինչ որտեղ։ Նո, իհարկե ամեն մեկը իր լծակները օգտագործելով։ Պես կարողանում ենք էս ամեն ինչով զսպել։ Եկեք ճիշտ գծերի վրա դնենք, որ ճիշտ աշխատի։ Երկա՞ս թեմայով դեռ կարելի էր եր, երկար խոսել, բայց մի հատ գնանք Ֆրանսիա, որովհետև Ֆրանսիայի հերթական ապտակն են, շարժ ապտակի շարժումն են գլսել դեպի Ադրբեջան։ Ֆրանս 24-ում հարցազրույցի ժամանակ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանին ներկայացրեցին Արցախի նախագահը։ Իմենց կարծեն հա, այս բ Արցախի նախագահն նա, է, ոչ արգելիներս եթե մենք ենք ասում Արցախի նախագահ, աշխարհը չի հասկան մբռնել հլա Արցախը ու բնականաբար որ մի հատ է նախագահ ունենա։ ու երբ որ դու ասում ես նրան Արցախի նախագահ, այսինքն դու ինչ որտեղ ճանաչում ես Արցախը, ինչ որտեղ ճանաչում ես նախագահային, սրանք դիվանագիտական դաշտում այլ բաներ են նշանակում։ Այհենց այս անունները, կոչումները անկամ այն հաղորդման սկզբում որ ասում են, անթապ ընդթուբ միջև էստեղ բավականին կարևոր են։ Օրինակ եկեք մենք կենցաղում սկսենք մեր լեզվամտածողությունը նույնպես փոխել, լավ, որովհետև այդ նույն գյուղերը, որ ասում եմ, քաշաթաղի շրջանում եւ այլն, այթե որ ասում են մարտիկ դե, այսին հին թուրքերն են ցեղ ապրել, հին թուրքական գյուղ, ասում ես, ինչքան են, ասում եմ 60-ականից, ասում եմ այդինչ եղավ, դու քո լեզվամտածողության մեջ ներդնում ես, որ հին թուրքական գյուղ է սա հասկանում ենք, բայց եկեք սենց անենք։ Ընթանում ենք չէ՞ որ տարածքը հայկական է, հա։ Եկեք այդ այդ ամեն ինչով չառաջնորդվենք։ չա Այլ եթե մենք ժամանակին այդտեղ վերաբնակեցնենք, բնակիչները այդտեղ կդնեին հայկական անունը ու մենք խոսենք այդ հայկական անունով։ Այլ կերպ չի ստացվում։ Եվ այո, նաև այստեղա որ Բերձորի այդ Ադրբեջանցին չէր այն էկոլոգներն էին, ինչ չասել, այսինքն ինչ չէին գրել, լսել, լսեցինք։ Ռուս խաղապատների ռեկավար անզնակազմը փորձում է ինչ-որ סנס, յանի իբր իր արևին մեղմացուցիչ բաներ ասել։ Ու էլի շեշտա անուններն են։ էլի շեշտա անուններն են։ Ինչու Ստեփանակերտ եւ ոչ խանքենդի։ Հասկանում եք։ Սա կարևոր է։ Լավ, յետո՞ւ այսօր վայսպես էսպես էսպիսին ստացվեց շնորհակալություն դիտումների համար կհանդիպենք վաղে ցտես